Հրավոր ասած, տեսեք, ոլորտի նախարարը ստանում է 1.5 միլիոն դրամ աշխատավարձ, ոլորտի աշխատողը ստանում է, ասենք, օրինակ 80,000 դրամ աշխատավարձ։ Մոտավոր 20 անգամ ավելի բարձր, սա նորմալ չի դիտարկվում։ Եվ նույնը, եթե վերցնենք պատկերավոր ասած, օրինակ, դատական համակարգի աշխատանքի արդյունավետությանը նպաստող փորձագիտական հիմնարկների աշխատողները ստանում են 150,000 դրամ աշխատավարձ, դատավորը ստանա օրինակ 1,200,000 դրամ աշխատավարձ։ Նորմալ է սա արդյոք։ Ես նորից եմ կրկնում, այո, դատական համակարգի անկախության կարևորագույն չափանիշներից մեկը սոցիալական ապահովությունն է, բայց արդյոք գործող պայմաններում իհարկե ծանրաբեռնված են դատավորները, բայց դա չափանիշ չի, և պետք է կառավարությունը և իշխանությունները գնան այն քաղաքականությանը, որ նվազեցնեն առաջին հերթին այն ծանրաբեռնվածությունը, առաջին հերթին արհեստական ծանրաբեռնվածությունը, երկրորդ հերթին օրենսդրական բարեփոխումներով ստեղծեն այնպիսի իրավիճակ, որ դատավորները պարտադրված չլինեն իրենց վարույթում ունենալու 300-ից մինչև 600 գործ, որը անտրամաբանական է, և ինչքան ուզում ես աշխատավարձը բարձրացրա, միևնույն է, ֆիզիկապես հնարավորություն չունեն այդ գործերի քանակի քննությամբ որակի ցուցանիշներ ապահովել։ Հետևաբար, արդյոք այս նախագծի հեղինակները նշում են իրենց խոսքում կան հիմնավորումներ, որ սրանք զուգորդվելու են այս փոփոխությունները, ձեր նշած փոփոխությունները, օրենսդրական փոփոխությունները, և եթե չկան, չլինեն նման փոփոխություններ, ինչպես նշեցիք, այդքան շատ դատական գործեր են լինում, եթե այդ դատական գործերը շարունակվեն և նման աշխատավարձ ի պարագայում, արդյոք փոփոխություն կլինի, ազդեցություն կլինի, որովհետև նույն պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի դրական եզրակացությունը ներկայացնելով Վահագն Հովակիմյանը օրինակ հայտարարեց, որ դատավորների աշխատավարձի բարձրացումը դատական համակարգի բարեփոխման կարևոր կոմպոնենտներից մեկն է։ Ես ընդհանրապես դեմ չէի արտահայտվի, և նույնիսկ այս հարցի քննարկմանը դեմ կլինեի այն պարագայում, երբ որ օրինակ 18 թվականից, եթե դնում ենք այդպիսի անջրպետ կառավարության նախանշած քայլերը դատական համակարգի բարեփոխման, որևէ արդյունք տված լինեին գոնե դատական համակարգի գործերի քննության որակի տեսանկյունից, ես ընդհանրապես դեմ չէի լինի, բայց հաշվառելով այն մոտեցումը, որ այսօր դատական համակարգի նորից եմ կրկնում վարձատրության չափանիշը ըստ էության Հանրապետությունում միջինից շատ ավելի բարձր է, ես չեմ ասում, որ դա համեմատենք այլ եվրոպական երկրների հետ և այլն, և դա արդյունավետություն դեռևս չի ապահովում, հարց է առաջանում, դրան զուգահեռ այլ քայլեր իրականացում են, թե ոչ, մենք տեսնում ենք, որ ոչ, չեն իրականացվում, և երկրորդ, ինչն էր նպատակը սկսել, այո, շատ ճիշտ նշեց Տիկին Արությունյանը, սահմանադրական դատարանից և Վճռաբեկ դատարանից, ես իմ մտորումները ունեմ սրա հետ կապված, թե ինչու, սա այլ հարց է, միգուցե նաև այլ օրակարգի հետ կապված հարց է, որովհետև սահմանադրական դատարանը առաջիկայում քննելու և ուսումնասիրելու է երկրի համար կարևոր նշանակություն ունեցող հարցեր, և միգուցե դրանով փորձում են առաջին հերթին, այսպես ասած, ճակերտավոր Սիրաշայել սահմանադրական դատարանի դատավորներին, Վճռաբեկ դատարանն էլ, որ ասում է, ձեռքի հետ ընկավ ազդեցության տակ, որ միայն սահմանադրական դատարանի դատավորների հանգամանքը չշեշտադրվի։ Նորից եմ ասում, որևէ տրամաբանության չի ենթարկվում առաջինացյալի դատարանի դատական համակարգի աշխատավարձերի չբարձրացմանը զուգահեռ, այդչափ կտրուկ միանգամից բարձրացում վերին ացյաններում։ Այստեղ ես պետք է հիշեցնեմ կառավարությունը